համար 1 Մեր օրերում հայկական երկու հանրապետությունների երկինքը իթիվս այլ հակաօթային պաշտպանության միջոցների վերահսկվում է նաև աշխարհում լավագույնից մեկի համբավը վայելող Հ-300 կայաններով։ Դրանց կիրառմամբ իրականացվող մարտական հերթապահության շնորհիվ մեր երկրի օթային սահմանները այսօր առավել ապահով են, քան երբևէ։ Այս 300 զենիթ-հարթիռային համալիրը ունակ է տարածության ցանկացած կետում ոչնչացնել հակառակորդի օթային հարձակման միջոցները։ Այս 300-ից բացի մեր օթային սահմանների անառեկությունը ապահովում է նաև ԱՍԱ-ԱԿ զենիթ-հարթիռային համալիրների միջոցով։ Արցախյան ազատամարտի տարիներին իրենց փայլուն դրսևորած զենիթային համալիրները այսօր էլ հայրենական ռազմարդյունաբերական ձեռնարկությունների կողմից արդիականացման շնորհիվ հուսալիորեն հսկում են օթային սահմանը։ Եթե համեմատության զուգահեռներ տանենք հակաօթային պաշտպանության համակարգում գործող այլ զենիթային հրթիռային համալիրների հետ, ԱՍԱ-ԱԿ զենիթային հրթիռային համալիրը համարվում է ուրույն շարժական կրակային միավոր, որը բխում է նրա բարձր անցանելիության և հուսավարման մեծ հնարավորություններից։ Իդեպ, ասաները իրենց գերազանց դրսևորեցին նաև քառօրյա մարտական գործողությունների ընթացքում, խոցելով հակառակորդի 100 հազարավոր դոլարներ արժեցող Orbiter և Kamikaze գերժամանակակից անօթաճու թռչող սարքերը։ Հայաստանի Հանրապետության օթային սահմանի ամրապնդման նպատակով կազմավորվել և գործում է Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի հակաօթային պաշտպանության միավորված խմբավորումը։ Նպատակը օթային սահմանի վերահսկողության, հարկերած դեպքում էլ դրա անվտանգության ապահովումն է։ Ուպի և ավիացիայի միավորված հրամանատարական կետը խնդիր ունի գործանիչ ավիացիայի կիրառմամբ և համապատասխան հակաօդային պաշտպանության հերթապահուժերի ներգրավմամբ Ռուսաստանի Դաշնության կատարել Հայաստանի Հանրապետության օդային սահմանների անվտանգության ապահովումը։